Հարգելի պարոն քաղաքապետ, 2025 թվականի սեպտեմբերի 26-ի դրությամբ մուտքագրված հայտերի թիվը 58 933 է, որոնցից անմիջապես հարթակի միջոցով մուտքագրվել է 28 328 հայտ։ Նշված ժամանակահատվածի դրությամբ ժամկետած հայտերի թիվը 142 է, չնայած որ գործընկեր Դավարս ընկերությունը շարունակում է նվազեցնել չկատարված հայտերը և 175-ի փոխարեն այս պահին ընդամենը 67 է, սակայն ժամկետանց հանձնարարականներ ունեցողները շարունակում են մնալ նշված և Վիոլաջուր ընկերությունները համապատասխանաբար 67 և 35 հայտերով։ Կառուցվածքային և առանձնացված ստորաբաժանումներն ունեն ընդամենը 40 հայտ։ Ձեր հանձնարարությամբ այս պահին անդրադառնամ քաղաքացիների կողմից տրված գնահատականների պատկերին և տեղեկացնեմ, որ տարեսկզբից մինչ սեպտեմբերի 26-ը ստացված 19 075 հայտից ավարտված կարգավիճակում են 18 200-ը և դրանցից գնահատվել է ընդամենը 8062-ը։ Ես կներկայացնեմ հիմա գնահատականների պատկերը, դրանք ստացվել են ի պատասխան այն հարցին քաղաքացիներին, թե որքանով է արդյունավետ լուծվել ներկայացված խնդիրը։ Աջափնյակ վարչական շրջան 3,8, Ավան վարչական շրջան 2,9, Արաբկիր վարչական շրջան 3,3, Դավթաշեն վարչական շրջան 3,9, Էրեբունի վարչական շրջան 3,4, Կենտրոն վարչական շրջան 3,6, Մալաթիա Սեբաստիա վարչական շրջան 3,6, Նոր Նորք վարչական շրջան 3,5, Նորք Մարաշ վարչական շրջան 2,1, Նուբարաշեն վարչական շրջան 2, Շենգավիթ վարչական շրջան 3,1, Քանաքեռ Զեյթուն վարչական շրջան 3,1։ Կառուցվածքային ստորաբաժանումների մասով. ճարտարապետության և քաղաքաշինության վարչություն 3, առողջապահության վարչություն 3,4, առևտրի ծառայությունների և գովազդի վարչություն 4,1, բնապահպանության վարչություն 2,8, կոմունալ տնտեսության վարչություն 3, հանրակրթության վարչություն 2,6, մշակույթի և տուրիզմի վարչություն 3,5, շինարարության և բարեկարգման վարչություն 3,6, տրանսպորտի վարչություն 3,3, քաղաքաշինության և հողի վերահսկողության վարչություն 2,9, հասարակական կարգի պահպանության ծառայություն 1,6։ Առանձնացված այլ ստորաբաժանումների մասով. Երևան ավտոբուս ՓԲ 2,8, Երևան տրանս ՓԲ 3,5, Երքաղլույս ՓԲ 4,4, ԵԱՍՄ ՀＯԱԿ 4,1, Կենդանիների խնամքի կենտրոն ՀＯԱԿ 3,4, Բնակչության հատուկ սպասարկում ՀＯԱԿ 4,8, Երևանի կառուցապատման ներդրումային ЦԻԿ ՀＯԱԿ 2,8, Երևանի մետրոպոլիտեն ՓԲ 3,8, Կանաչապատում և շրջակա միջավայրի պահպանություն ՀＯԱԿ 3,7, Երևանի էլեկտրատրանսպորտ ՓԲ 4,6, Երևան քաղաքի կառավարման տեխնոլոգիաների կենտրոն 2,9, Վիոլա ջուր ՓԲ 2,9, Դավար ՍՊ 3,6 և Թելսել ԲԲ 3,5։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, ուզում եմ հիշեցնել, սա ինչ գնահատականներ էին, սա 5 բալանոց համակարգով քաղաքացիները գնահատել են մեր, ձեր աշխատանքի արդյունավետությունը և ամեն դեպքում լսեցինք և որոշակի դրական բաներ լսեցինք և որոշակի մտահոգիչ բաներ լսեցինք։ Օրինակ, հասկանալի է, որ որոշ փոքր վարչական շրջաններում մի քանի ընդամենը վատ գնահատականը կարող է ամբողջ պատկերը փչացնել և այդտեղ մի փոքր միգուցե դժվար լինի հստակ հասկանալ արդյոք այս գնահատականին համապատասխան է, բայց ուզում եմ շատ կարևոր մի բան ֆիքսենք։ Ակտիվ քաղաքացի հարթակը ստեղծված է նրա համար, որպեսզի քաղաքացիները բարձրաձայնեն Երևան քաղաքում իրենց արձանագրած խնդիրները, այն խնդիրները, որոնք որ մենք պետք է լուծենք, և մենք պարտավոր ենք այդ խնդիրները լուծել, և այս գնահատականներն էլ ցույց են տալիս, թե մենք որքան լավ ենք կարողանում մեր քաղաքացիների բարձրաձայնած խնդիրները լուծել և որքան բավարարված են նրանք մնում մեր աշխատանքից։ Ես հատուկ խնդրեցի տիկինՅավարյանին ըստ մեր ստորաբաժանումների գնահատականները առանձնացված ասել, որպեսզի բոլորը, ամեն մեկը իրանը լսի, իր հետևությունները անի, որովհետև այս գնահատականներով պայմանավորված է լինելու նաև մեր որոշակի կատարողական աշխատանք, որ պայմանավորված է լինելու խրախուսման որոշակի այսպես ասած, ծրագրեր, բայց նաև դրա հակառակը նույնպես նախատեսված է, այսինքն մենք էլ հետևություն ենք անելու, որ մեր վարչական շրջանը, որ մեր ստորաբաժանումը ինչպես է շփվում քաղաքացիների հետ և ինչպես է քաղաքացիների բարձրաձայնած խնդիրները լուծում։ Ըստ այդմ համապատասխանաբար մենք էլ մեր եզրակացություններին ենք գալու։ Հետևապես, հարգելի գործընկերներ, հատուկ խնդրում եմ ձեզ, բոլորդ ուշադիր լինեք ակտիվ քաղաքացի հարթակին հավելվածին և ամեն մեկը ձեր գնահատականի պատասխանատուն լինեք, որովհետև մտահոգիչ թվեր նույնպես հնչեցին։